գոհ եք տրանսպորտի բարեփոխումից։ Մենակ գոհ չենք, որ լինում է չի ընդունում ու վարորդները նենց գեշ են նայում։ Ես էլ վիրավորվում եմ, որ ես ամսականս վճարել եմ, բայց իզուր ոնց որ ամոթով մնամ։ Կա որ չեն վճարում, ավելի հետաքրքիր են նստում։ Այդ տրանսպորտն էլ առաջ ինչ էր, այդ գազելները իջնում էին, հետ էին գալի, որ դուռը բաց էին, փակ էին, որ մարդիկ նստեին։ Էդ էլ հետո առավոտ, երեկոյան մի քիչ շատ լիքն ա լինում տրանսպորտը, մեկ էլ էդ ա վատ։ Եղել ա, որ չեն կանգնել լիքի պատճառով, դու էլ ուշանում ես, չէ՞, աշխատանքից։ Էդ ա մեկ էլ վատը։ Թող այդ ժողովուրդ հիմար մի քիչ գումար տրամադրեն, պայմանները լավ լինի ժողովրդին։ Ժողովուրդն ա, չէ՞, մեր զինվորը ժողովուրդն ա, հենց առաջի հերթին երկու հատ զինվոր ունեմ, որ ես չաշխատեմ, իմ թոռներին ուշադիր չլինեմ, բա իմ տղան զինվոր ա, սահման ա պահում, ներկա պահին։ Պիտի բարելավի այդ պահը, պիտի բարելավի։